Այժմ տեսնենք ինչ է սպասում 2023 թվականի նոյեմբերի 13-ին կարիճամասնության տակ ծնված մարդկանց։ Քանի որ այս նորալուսինը ինքը կարիճամասնության տակ է, այսինքն մեր սիրելի կարիճները դա ավելի լավ են զգալու, ավելի ուժեղ են զգալու այդ լուսնի նորալուսնի էներգետիկան իրենց վրա։ Իրենք իրենց կյանքի մեջ մտցնելու են կարգուկանոն, դիսցիպլինա, կարգուկանոն, կարգապահություն, աշխատանքի մեջ, աշխատանքին լինելու են նվիրված են լինելու իրենց ընտանիքին, իրենց կեսին, իրենց հարազատներին, եւ իրանք իշքան նվիրված են լինելու իրենց շրջապատի մարդկանց, իրենց ֆինանսական գործունեության համագործակցող ընկերներին, իրենք ավելի շատ հաջողություն են ունենալու։ Ֆինանսական հոսքերի ավելացում։ Եթե անձնականի մեջ խնդիրներ կան, այդ խնդիրները կամաց լուծվում են եւ մեր սիրելի կարիճները ոնց որ կախարդական փայտիկով տեսնում են դեզերքը ինչպիսի ճանապարհներ է բացում, ինչպիսի խնդիրներ է լուծում միշտ։ Մեր սիրելի կարիճները նույնիսկ եթե իրենք պատի հետև են կանգնած, եթե իրենք նույնիսկ բռնադատված են, եթե իրենք ինչ-որ խնդիրներ ունեն իրավական համակարգի հետ, այդ խնդիրները լուծվում են։ Եթե դադարդ է լինում է գործես, կարող է լինի ազատման իրավիճակ։ Ազատում ոչ միայն պետական օրենքներից, պետական դռներից, այլև ձեր սեփական խնդիրներից։ Ոնց որ թև առնեք, թռնեք, մեծ հոգսեր ձեր վրայից դուրս է գալիս եւ դուք իրոք զգալու եք դիեզերքի նախախնամության հովանավոր ձեռքը ձեր վրա։ Այս ժամանակահատվածում սիրելի կարիճներ, ինչ անեք լինելու է իրոք ձեզ։ Այժմ